Մեկը ինչ ուզում ա լինի, մեր պանրամսային տախտակի պես տախտակ գոյություն չունի, թե մեր երկրում, թե ձեր երկրում։ Դուրս արի, գնա մտի մոտակա խանութը, սրճարանը, տես, որ սենց բան չես կարա ճարես։ Սենց բան էլ չես կարա ճարես։ Բայց Երևանում կարաս, որովհետև մենք ունենք այսենց պանրային տախտակ։ Պուճուրիկ բացում ես, հինգը տեսակի պանիր, ընդեղեն, մեղր, փայտիկ, մեքենայի մեջ, շքամուտքում, ճանապարհին, բիսեդկայում, պառկած, կանգնած, գորջիմում, ամեն տարբերակով կարելի է ուտել, բայց դե ճիշտը սա է, որ զարմացնես, որ այսենց քիթդ բարձր ֆրֆռաս, սենց տան մեջ իրանք ուտեն, դու ֆրֆռաս։ Իրանք սենց արագ-արագ ուտեն, դու սենց իրան շուրջը ֆռաս, որ տիպը մենք ենք, ես եմ, բան։ Բայց դե էսի ավելի լավ տարբերակ է, էլի, վճարում ես 2-3 հազար դրամ ու նստում ուտում։ Всё։